Բարև ձեզ։ Եթերում մեր արխիվն է, որի ընթացքում այսօր պատմելու ենք հայկական հեռուստատեսությունում նկարված երաժշտական խաղարկային մի ֆիլմի ծնունդի եւ ցավոք ինչպես սովետական իրականության մեջ ժամանակ առ ժամանակ պատահում էր իր տխուր ճակատագրի մասին։ Ֆիլմը, որի մասին այսօր պատմելու ենք, կոչվում է «Ով է կոտրել ձայնապնակը» եւ այն նկարելու համար շատ լավ թիմ հավաքվեց։ Բեմադրող ռեժիսոր Վիլեն Զաքարյան, մեր հայկական հեռուստատեսության հիմնադիր պրոֆեսիոնալ ռեժիսորներից մեկը։ Օպերատոր հրավիրվեց հայ ֆիլմից Արտաշես Ջալալյան, որը նույնպես փորձառու էր եւ տարբեր ֆիլմեր էր նկարել «Արտակարգ հանձնարարություն», «Փառքի օղակներ», «Առաջին սիրո երգը»։ Քանի որ ֆիլմը երաժշտական է, շատ կարևոր էր, թե ով կլինի կոմպոզիտորը։ Առաջարկվեց Աճեմյանին, Ալեքսանդր Աճեմյանին, նա էլ սիրով համաձայնեց։ Եվ ֆիլմի ծնունդը այսպես եղավ։ 1971 թվականին կենտրոնական հեռուստատեսությունը իր տարեկան պլանում նախատեսել էր նաև Երևան ստուդիայի համար, Երևան ստուդիային պատվիրել նկարահանելու մի երաժշտական ֆիլմ, որ պետք է նվիրված լիներ Ռուբեն Մաթևոսյանին։ Ես իմացա այդ մասին, բնականաբար շատ ուրախացա։ Հիմա Երևան ստուդիան շատ մեծ գործ արեց, բացի նրանից, որ փաստավավերագրական ֆիլմեր էին նկարահանվում, նաև խաղարկային ֆիլմեր, եւ դրանք այսօր էլ ապրում են, եւ դրանցից մեկն է այդ ոնց է կոչվում կոտրված ձայնապնակը այդ ֆիլմը Վիլեն Զաքարյանը նկարեց։ Վիլենի հետ ինչքան լավ գործեր են կարել։ Ես կարծում եմ այս ֆիլմը պետք է անպայման ծնվեր, որովհետև կար հիանալի երգիչ Ռուբեն Մաթևոսյան իր հոյակապ ձայնով, կային երգերը Ալեքսանդր Աճեմյանի, շատ գեղեցիկ երգեր, որոնք մինչև հիմա երգվում են, անցել է 50 տարի, բայց չեն ծերանում։ Եվ իհարկե Վիլեն Զախարյանը, որը շատ տաղանդավոր ռեժիսոր եւ մեծ երևակայություն ունեցող մարդ։ Այնպես որ այդ ֆիլմը պետք է ծնվեր եւ ծնվեց եւ շատ հետաքրքիր եւ կարծում եմ շատ գեղեցիկ կինոնկար էր, ափսոս որ այսքան տարի մեր հանդիսատեսը կորցրեց եւ չտեսավ այդ կինոնկարը եւ այդ հիանալի երաժշտությունը։ Արագ ուրեմն Վիլեն Զաքարյանը ձեռնամուխ եղավ, ինքը եղավ ռեժիսոր բնականաբար եւ եղբոր հետ միասին նաեւ դարձան սցենարի հեղինակներ։ Բնականաբար նաեւ ուրեմն օպերատորին նախընտրեցին մայեստրոներ, մի օպերատոր, ով մեզ նվիրել է Կամո ֆիլմը։ Նրան մայեստրո էին ասում, անուն, հայրանուն, ազգանուն չկար, ուղղակի մայեստրո, որովհետև իր գործի բացառիկ մասնագետներ։ Ֆիլմը նկարահանվեց, չգիտեմ ինչու, մինչև հիմա ես էլ չեմ հիշում, ավելի շուտ Էստոնիայում, Տալինում, եւ մենք մեկնեցինք 3 ամսով Էստոնիա, վայելեցինք Տալինը, հոյակապ քաղաք, շատ երիտասարդներ կային կոլեկտիվի մեջ նկարահանվող եւ հիանալի ժամանակ անցկացրեցինք եւ շատ հաճելի պահեր նկարահանման ժամանակ։ Եվ Տալին ֆիլմը հարկ համարեց իր օգնությունը ցույց տալու եւ ուրեմն բացի օպերատորից եւ կարեւորագույն աշխատողներից դերասաններից մնացած ամբողջ կազմը նկարահանման համար բնականաբար գիտեք թե ովքեր կարող են լինել լուսավորողներ, կամերաներ, չես իմանում, ամեն ինչ։ Այդ ամենը տրամադրեց Տալին ֆիլմը։
մտածեցին ինչ անեն։ Նկարահանեն, բնականաբար իմ երգերը մի քանի ժողովրդական գուսանական մեկ-երկու երգ, ժողովրդական մի հատ երգ, մի հատ շերամի երգներ, պարտեզում վարդեբացված, եւ ուրեմն մնացածը գրեց նոր երաժշտություն, բոլորովին չհնչած, հատուկ ֆիլմի համար Ալեքսանդր Աջեմյանը։ Եւ որոշեցին ձայնագրել, բնականաբար, որպեսզի կարողանան օգտագործել ֆիլմը նկարահանելիս։ Ձեռնամուխ եղան ռադիոյի սիմֆոնիկ նվագախումբն էր եւ ուրեմն Մանգասարյանն էր դիրիժորը, իսկ հնչյունային ռեժիսորը Լեյնաթ Ղազարյանն էր։ Երանի թե իմ սիրունը հերուներից տունը գար, երանի թե իմ գարունը հերունքի հետ բունը գար, ինչու թրավնա հեռացավ, ինչու սերս մորացավ, արցունքներս ծով արեց ու սիրտս բարեց, ինչու թրավնա հեռացավ, ինչու սերս մորացավ, արցունքներս ծով արեց ու սիրտս բարեց։ Խորհրդային տարիներին հեռուստատեսությունը եւ ռադիոն եղել են մի կազմակերպություն։ Այդ ժամանակ ֆիլմի երաժշտություններ ձայնագրվել է եւ այստեղ եւ Մոսկվայում։ Եվ մենք ունենք շատ մեծ ֆիլմադարան, ֆիլմային արխիվներ երաժշտական, soundtracks, հա, որը հրաշալի պահպանվել է այստեղ։ Արդեն 2 տարի մենք թվայնացնում ենք այդ արխիվները, որոնցից մեկը իմ շատ սիրելի կոտրված ձայնապնակ կամ ինչպես ասում են ֆիլմի անունը ռուսերենով «Кто разбил пластинку»։ Ես տեսել եմ այդ ֆիլմը երիտասարդ տարիներին, բայց բացահայտում եղավ, երբ որ ես սկսեցի թվայնացնել դրանք, մի փոքր հատված իմ մոտ 40 ձայնագրություն ունեմ արխիվում եւ տարբեր չստացված դուբլներ կան հրաշալի որակով եւ մի քիչ անորակ։ Թվայնացման ժամանակ ուշադրություն դարձրեցի Ալեքսանդր Աջեմյանի այդ երգերի գործիքավորման որակի վրա, որը հրաշալի այդ ձայնագրությունները մենք լսել ենք, շատ ենք լսել ժողգործիքների հետ, օրինակ պարտեզում վարդեբացվել այդ երգը, որը հրաշալի կատարել է Ռուբեն Մաթևոսյանը ժողգործիքների հետ, հիմա ես լսեցի լրիվ ուրիշ որակով, ես լսեցի էստրադային սիմֆոնիկ օրկեստրի կատարմամբ, որը ֆանտաստիկ մեկնաբանվել է եւ ոչ միայն դա, բոլոր ստեղծագործությունները ուրիշ կյանք են ստացել այս ֆիլմում։ Ես չէի, դա շատ հետաքրքիր դերասանական կազմ ուներ։ Նախ Վերջալուս Միրիջանյանն էր նախընտրել, որ պետք է լիներ այն աղջկան, որը ինձ շատ դուր էր եկել, երազային աղջիկը նրա մայրն էր, թե տատը, կարևոր չի, նրա հետ էր։ Իսկ իմ ընկերները, երիտասարդ տղաները շատ հետաքրքիր կազմ էր։ Նախ ուրեմն Վարդան Աջեմյանի թոռը, որ այսօր հայտնի կոմպոզիտոր Վարդան Աջեմյանն է, Կարենը,
Մալոնցյան, Շարատալյանի թոռը, Փարաջանյանի եղբոր տղան, կոծիկը, որի հայրը նաև իմ դաշնակահարն էր ու նաև ռադիոյի դաշնակահարն էր, Հովհաննես Փարաջանյանը, Գուսար Շերամի թոռը, որ այսօր հայտնի դժբախտաբար արդեն մահացել է, Տեր Գյուրեղներ, իսկ ժամանակ Գյուրեղ չէր ինքը, ինչև է, այսպիսի հետաքրքիր կազմ էր։ Դե այնտեղ կար որոշակի սյուժե, նույնիսկ դետեկտիվային ինչ-որ պատմություն էր, եւ այդ բոլոր այդ երգերը նկարահանվում էին հենց այդ բանի այդ դետեկտիվի ուրեմն շրջանակներում, շատ հետաքրքիր էր, բայց քանի որ Վիլեն Զախարյանը շատ մեծ ֆանտազիա ուներ, ուրեմն ամեն հոլովակ ստացվեց ոնց որ մի առանձին ստեղծագործություն, մի առանձին հոլովակ այդպիսի տպավորություն էր թողնում։ Ինչպես ես հայտնվեցի ընդհանրապես այս ֆիլմում, դե պետք է ասեմ, որ Վիլեն Զախարյանը եւ Ալեքսանդր Աճեմյանը մանկության ընկերներ էին, նրանք շատ մոտ էին եւ բազմաթիվ ֆիլմեր միասին նկարահանել էին։ Ես հայտնվեցի որպես ընտանիքի անդամ, ուրեմն հայտնվեցի այնտեղ եւ Վիլեն Զախարյանը որոշեց ինձ էլ նկարահանի ֆիլմում։ Ես փոքր էի, ընդամենը 14-15 տարեկան, եւ դա մեծ դպրոց էր ինձ համար, որովհետեւ երիտասարդներ կային, ինձանից շատ ավելի մեծ, բայց հասուն դերասաններ էին եւ նրանց հետ շփումը շատ բան տվեց ինձ։ Ես ուրեմն Ռուբեն Մաթևոսյանի ընկերներից էի, այդպես էր նախատեսված։ Եվ անընդհատ ուրեմն կադրում տարբեր իրավիճակներում երևում էի։ Բանվորի աշխատանքն ինչ է, ես ճիշտ է, գնացել էի մալան ձեռքիս էր, պետք է գործ անեի շենքի վրա, ասեմ, որ 10-րդ հարկում էին նկարում, որը նոր էր, դեռ 10-րդ հարկ չէր դառը, 9-ի վրա էր, ինչ-որ բաներ էր, բետոնից անցնում, բարակ, Վիլենը խնդրեց, որ ես հենց ծայրով քայլեմ, մի վարկյան մոռանում էին, ներքևը ոչինչ չկա, բա որ ես մարդը ընկնի, չէ դե Աստված ինձ հետ է եղել, թույլ չտվեց, որ ես որևէ մի բան դժբախտության հասնեմ եւ նկարահանեցին, բայց հետո հենց ֆիլմը վերջացավ, դե ես ոգևորված երգում եմ, ասեցի, վայ չեմ կարողանում թռնեմ,
մի կերպի իջացրեցին ներքև, բայց այնտեղ շատ համարձակ քայլում էի։ Քո հարկի ներքո թող ծնվի երկով նոր սերունդ, նոր խինձ, նոր սեր, թող սիրեն վիճեն, թող կռվեն սիչեն, յուր մատաղ սրտեր։ Ռուբեն Մաթևոսյանը մեր ժողովրդական երգերի անզուգական կատարողը, որը դեռ շատ երիտասարդ տարիքում հայտնի դարձավ ու սիրվեց։ Այն աստիճանի, որ 28 տարեկանում արժանացավ Հայաստանի վաստակավոր արտիստի կոչման, որ բացառիկ բան էր, բայց տաղանդը մնում է տաղանդ եւ բարեբախտաբար սա այն դեպքն էր, որ իրավացիորեն գնահատվեց։ Երաժշտությունը շատ լավ ընկալվեց էստոնացիների կողմից։ Այսինքն անընդհատ այնտեղ քաղաքում հնչում էր ուրեմն Ալեքսանդր Աճեմյանի երգերը եւ նրանք ուղղակի զարմացած էին, որ կա այսպիսի երաժշտություն, էստրադային երաժշտություն եւ այսպիսի երգիչ, ինչպիսին ուրեմն Ռուբեն Մաթևոսյանն է, հիշում եմ Տալին ֆիլմում շատ բարձր գնահատեցին։ Ես շատ երիտասարդ էի, բայց 68 թվականին արդեն ինչ շնորհվել էր վաստակավոր արտիստի կոչում։ Դա 71 թվականն էր, ես ընդամենը 10 տարվա երգիչ էի, բայց տարիներով չի որոշվում, կատարած գործով եւ ճանաչողությամբ։ Ես անհամեստ թող չլինի, բնականաբար նաեւ միութենական մամուլներ ճանաչել, թե ինչպես է ելույթ ունենում Ռուբեն Մաթևոսյանը։ Բնականաբար կենտրոնական հեռուստատեսությունը հարկ էր համարել իմ երիտասարդ տարիքում իմ կատարողական վարպետությունը նաև տեսանելի լինի եւ լսվի էկրաններից եւ միութենական էկրան բարձրանա։ Միշտ նայում ես ինձ, հույս տալիս խոր հայացքով, թև տալիս քաղցր խոսքով, չի լինի խավար, իմ փարոսն ես վար, իմ ծովում դու ես միայն, չի կորցնի սերն իր ճամփան, դու անհայտ աղջիկ ես, դեռ չկաս, բայց երբ սերն այրիկ ես, դու մի օր կգաս, իմ կարոտ, իմ երազանք, ով ես դուր ես ասա, իմ կարոտ, իմ երազանք, ով ես դուր ես ասա։ Ուրեմն երգիչ ասելով առաջի հերթին մենք ընդունում ենք եւ որպես չափանիշ ձայնը, որպես այդպեսին երգչական ձայնը։ Կա երգիչ, որ ասում են, դες ինչ լավ ներքևի ռեգիստրը հնչում է իր մոտ։ Կա երգիչ, որ ասում են, դες գնաց վերև առանց լարվածության, ինչ հավասար է հնչում ձայնը։ Կա երգիչ, որի մասին ասում են, դες միջին ռեգիստրը ինչ ջերմություն կա։ Կա երգիչ, որ ասում են, դες ինչ հրաշալի արտասանություն ունի, դիկցիա ունի, բոլոր բառերը հասկանալի են։ Հետո կա երգիչ, որ ասում են, իր մեջ ինչ որ արտիստիկ բան կա։ Եվ այդ յուրաքանչյուր առաջին հայացքից կարծես թե ինչ որ փոքր բնութագրեր են։ Կա երգիչ, որ ասում են, դες ինչ մաքուր լսողություն ունի, դες ինչ մաքուր վերցրեց այն վերևի նոտան, կամ այս միջին նոտ, դες ինչ հոյակապ շնչառություն ունի այդ երգիչը։ Կա երգիչ, որը որ երգում է, քեզ մոտ տպավորություն է, որ նա երգում է միայն քեզ համար։ Եվ այդ զգացմունքն առաջանում է գուցե հազարավոր դահլիճում։ Հետո ասում են, որ կա երգիչ, որը կարող է չափանիշ հանդիսանալ գուսանական երգի փիլիսոփայությունը ներկայացնելու, ոչ թե մակերեսը, այն ինչ որ լսվում է ձայնը, բարձրությունը, ինտոնացիան եւ խոսքը, այլ էությունը։ Ասում են, կա երգիչ, որի դեմքին արդեն ես զգում եմ երգի բովանդակությունը եւ երգի զգացմունքայնությունը։ Այս ամեն ինչ որ ես ասեցի, այս բոլոր բաղադրիչները ես տեսնում եմ մի երգչի մեջ,
որին դուք կտեսնեք այդ ֆիլմում, բայց միայն այդ ֆիլմը չի նրա կատարողականը։ Նա Երանկյունի ֆիլմը հիշում եք, ինչպես էր ավարտվում Հենրիկ Մալյանի այդ ֆիլմը։ Զորակոչ գնում են պատերազմ եւ երգ է հնչում. Սուլթան կուզե ջնջել մզի զարդիր լաղում։ Եվ երգում է այդ երգիչը, որին ես նկատի ունեմ, այս հավաքական ամբողջ դրսևորումները միավորելով մենք ստանում ենք Ռուբեն Մաթևոսյան։ Ունենք արծվի թևեր, սուրանք միշտ վեր, շողում է բարհերում պայծառ մեզ համար։ Ունենք արծվի թևեր, սուրանք միշտ վեր, շողում է բարհերում պայծառ մեզ համար։ Մեր սրտում մնացել է եւ երբեք դուրս չի գա Ռուբեն Մաթևոսյանի այդ մեղրահնչյուն ձայնը, հա, որը երբեք չէ շփոթվի որևէ այլ երգիչի հետ։ Որտեղ էլ որ ականջի ծայրով լսես որևէ երգ, որտեղ երգում է մաեստրոն, անպայման գիտես որ նա է, որովհետեւ անկրկնելի ձայն ունի։ Ռուբեն Մաթևոսյան անունը մեր ազգային մշակույթի պատմության մեջ երևելի անուններից մեկն է, անցյալից եկող մեծերի շարքում մինչև այսօր։ Ռուբեն Մաթևոսյանը ժողովրդական, աշուղական եւ կոմպոզիտորական երգերի բացառիկ մեկնաբան ու բարձրարվեստ ներկայացնողն է հայ իրականության մեջ։ Ջիվանու անվան աշուղական դպրոցում նրա կատարումները լավագույն օրինակ են հայ երգեցողության։ Ազգային երգարվեստի կարևոր բնորոշ գիծը, որով մի ժողովուրդը տարբերվում է մյուս ժողովրդից, ազգային հնչերանգն է, որը առկա է Ռուբեն Մաթևոսյանի սքանչելի կատարումների մեջ։ Բազմակի շերտավորվածություն եւ երբեմն իսկականը այն ադամանդը այդ ամեն ինչի մեջ կորչում է։ Եվ Ռուբենի շնորհիվ շատ երգեր բացահայտվեցին այդ շերտերը մաքրելու միջոցով։ Եվ փայլեցին առավել եւս։ Այստեղ գալիս է ոչ միայն Ռուբենի առավելություն, այլ նաև նրա ստացած դաստիարակությունը եւ կրթությունը երաժշտական։ Որտեւ նա ի սկզբանե որպես երգիչ չի սկսել։ Հետո Շարատալյանի հետ շփումը նրան օգնեց ձևավորել այդ մոտեցումը։ Այսինքն մինչև երգելը դու պետք է այդ երգի էությունը վերապրես, որպեսզի վերարտադրես։ Առհասարակ, երբ որևէ ֆիլմ է նկարվում, ֆիլմի նկարանող խումբը ժամանակի ընթացքում դառնում է մի ընտանիքի պես։ Պատկերացրեք, ով է կոտրել ձայնապնակի նկարահանող խումբը մոտ 3 ամիս Մերձ Բալտիկայում նկարահանումներ էր անում։ Եվ բնական է այդ 3 ամիսների ընթացքում նաև հետաքրքիր միջադեպեր են տեղի ունեցել։ Հիմա իրենց լսենք։ Մի հետաքրքիր էպիզոդ կար, որտեղ ուրեմն
նավակները այսպես պտտվում էին։ Ես մեջ կանգնած էի, բռնած կայմին, բարակ կայմա։ Նրանք պետք է արագ գային անցնեին։ Տիղ մոտ էր, ինչ էր, ափի մոտ, բոլորը կարող էին ընկնեին, դե ապահովված էին, բացի ինձանից։ Ես չէի, որտեղ պետք է երգեմ, հերոսը ոնց կարող է պատայի վրա բաներ լինի։ Պահած էի, հենց որ ուրեմն այդ նավախելը հասավ այդ բան, տիղմի մեջ մտավ ու մի անգամից կանգնեց, ներքև ընկան բոլորը, իսկ ես կանգնած մի 6 անգամ պտտվեցի, բայց ձեռքս բռնած չընկա։ Եթե ընկնեի, հարցերը կլուծվեր։ Նկարահանում էին պարտեզում վարդեր բացված երգի կտորը, որտեղ ես երգում եմ բնականաբար եւ երգելով մոտենում եմ տղաներին եւ ասում եմ ձեզ հպարտ պահեք, դե այսքան գեղեցիկ աղջիկներ կան, այդ սերս տեղա փոխանակ դուք դրանցով տարվեք, նստել եք տխուր, ինչի ես տխրե, դու էլ ընկեր գտի, միտքս ա էր ուղղակի, բայց առանց խոսքի, որովհետեւ դե ես պետք է երգեմ։ Հետո երգը վերջացավ, մեկ էլ թե ռեժիսորն ասեց, բայց հիմա ինքը պիտի փախնի, իսկ ինձ հետևում են, որ բռնեն, տանեն, չթողան եւ տանեն Մոսկվա, թե ուր տանեն չգիտեմ։ Համենայն դեպս պետք է ուրեմն դետեկտիվ ինչ-որ իրավիճակներ է ստեղծում, չկար ճար։ Ինձ ասեց, դե լավ ուրեմն բարձրացավ շենքի գլուխը, կրիշը, տանիքը, հայերեն։ Բայց դե կրիշը բարձացա, հասկացա, հետո ընդեից կգան կբռնեն, ինչ պիտի ան, պիտի թռնի, ուր պիտի թռնի, երրորդ հարկից, երկրորդ հարկի վրա մի հարկ էլ կա, երրորդ հարկից պետք է թռնի, ասի ես կթռնեմ, հա, չէ ասեց, գնանք կրկես բան, կասկադյոր բերենք, գնացին եկան, ասին կրկեսը փակ է, կասկադյոր չկա, ասի ես կթռնեմ, ինչ է եղել, ես դպրոցում պարաշուտով թռել եմ, տոմատ է, սուտ։ Ես ուզում էի, որ նկարվեր, պրծնեի այդ կտորը, հետո հետաքրքիր է, և ինչն էր հետաքրքիր, Ջալալյանը, մայեստրոն, ուրեմն դրած ապարատը, նայում է, ես վերևից ինքը թռնում ես այնտեղ բազրիկ կա, մի հատ պես մետաղ կա, մետաղից ուրեմն փակածա, հետո պետք է թռնես վրա, նոր մի անգամից չի երևում տանիքի վերջը, ծայրը, որտեղից պետք է թռնես, այդ թռնում եմ, հետո ուրեմն ասում թռավ, ես էլ թռնում եմ, մի անգամ թռա տեսան, որ կարող եմ, ուրեմն շատ լավ, ոգևորվեցին, երկու անգամ թռա, ոչինչ չեղավ, հետո երրորդ անգամ ասեց, обратный точка ենք նկարում, հետադարձ ուրեմն, որ այսինքն մի անգամ ցույց են տալի թռավ, մեկ էլ տեսա, որ հասավ գետնին, պետք է փախնեն, չէ, այս ինչ պետք է անեն, ես թռնելու ժամանակ հանգարց ասեցի, չեմ կարող, օդի մեջ, ասեց բռնեք, միջև բռնեք, բայց դա ձայնը չի նկարահանում, լսվում, ես հասա ասեց, մինչև վերջ ձեր չտակ, հենց ոտը կպավ կբռնեք, ոտս շատ էս ձախ ոտքս, շատ կամաց կպավ գետնին և փշրվեց, կոտրվեց ոտքս, կոտրվեց, տարան ուրեմն համապատասխան նկարահանելու ոտքի ռենտգեն արեցին, լավ էի պրծել, շատ չէր փշրվել, բայց կոտրվել է։ Ֆիլմը պետք է կանգներ, իսկ չենք կարող կանգնել, ֆիլմը պետք է նկարահանվի։ Մի 2-3 օր հետո ասեց, կարաս քայլես, ասեցի դե մի ոտի վրա կարող եմ կանգնել, մի երգը, չեմ հիշում որ երգն էր, մի ոտքի վրա եմ եղել, երգել, ամեն ինչ կա, բայց ոչ ոք չի տեսնում, բայց ես ոտքս չի աշխատում,
փայտով էի ման գալիս եւ ինչ անեն, ասեց լավ, ֆիլմը ասեց չենք կարող անենք, մտածել եմ ես, գնացքը վերցնում ենք մի վագոն, ուղղակի կպցնում ենք գնացքը, խնդրում ենք մի 3 անգամ գնա ուրիշ կայարան գա, բավական հեռու կայարաններ, այսինքն մի ամբողջ օրը այդ գնացքը պետք է մեզ ծառայի։ Անմիջապես անտուրաժ գտան դերասաններ բերեցին, լցրեցին այդ այսպես ասած կուպեները, խցիկները։ Հիմա դե գնացքը գնում է, ես որ մի փոքր կաղեմ էլ ոչ ոք չի բանանի։ Գնացքա գնում ես մարդը օրորվում է։ Ինչ իմանան որ ոտքս կոտրված է։ Ինչև է։ Ես այդ ցավով, բանով նկարահանվեցի եւ այնտեղ որ նայես հենց սկիզբն է ախ ինչպես ասեմ ախ ինչպես չասեմ չեմ կարող լուր մնալ այդ կտորը այդ վիճակով եմ ես նկարահանվել եւ օտար աղջիկներ բոլոր ուրախ լսում են ինձ տղեկ մոտե բախտին ինգնեցով դարը ջան սիրեք մի ապրեք անհույս դուք էլ սերարեք նայեց, որ կարծես այրեց, սույկ աչքի հրով ուրախ, մութը լույս դարձավ, միշտը հույս դարձավ և հեքյա չքնա։ Ֆիլմը գրեթե պետք է մոտենար իր ավարտին և ֆիլմը չուներ անուն։ Ինչ ֆիլմներ է, երաժշտական ֆիլմ հասկանալի է։ Եկել էր Ջիվան Թադևոսյանը Մոսկվայից, որը շատ մտերիմ էր թե Ալյոշայի և նաև ուրեմն Վիլեն Զաքարյանի հետ։ Եղավ այնպես, որ մտածում էին ինչ դնեն եւ պատմեց Վիլենը, որ այսպիսի պատմություն է Երևանում փողոցով անցնելուց հանկարծ ինքը նոր գնաց ձայնապնակը ձեռքից ընկավ։ Աղջկա ես անզգուշ մոտեցա իրեն եւ ուրեմն կոտրվեց փողոցում, հետո ասեց ասма ամենալավ վերնագիրը ձեր ֆիլմը հենց սկզբում է, ով կոտրեց ձայնապնակը եւ սա ուրախացան եւ ֆիլմը ունեցավ անուն։ Ֆիլմը նկարվեց 1971 թվականին եւ Հայաստանում գիտեք ինչ տիպի մթնոլորտ էր։ Մի կողմից 60-ականների մշակութային զարթոնքը հիմնավորված էր, բայց մյուս կողմից դեռ ստալինյան ծանր ռեժիմի հետքերը կային։ Տարատեսակ մատնություններ, նեղ անձնական շահերի ինտրիգներ եւ փաստորեն նկարվեց մի շատ լավ ֆիլմ, որը գնաց եթեր, բայց առաջին եթերից հետո հայտնվեց անհասկանալի հարվածների կամ մատնությունների կիզակետում։ Եկավ ուրեմն բաղձալի օրը։ Մենք ֆիլմը վաղօրոք նայել էինք, բնականաբար Ստեփան Կարպիչը եւ բոլորը եւ պետք է հեռուստատեսությամբ ցուցադրվեր։ Ինչ որ ներքին տհաճ խոհանոցային հայկական ժողովրդական կարելի ասել գզվրտոց կար չգիտեմ ինչ որ անձերի մեջ, որի մեջ պետք է տուժողը անպայման լիներ Վիլեն Զաքարյանը։ Չգիտեմ այդ սլակը որտեղից էր գալիս եւ այդ նետը ով էր արձակել։ Որոշվեց ֆիլմը ցուցադրել բնականաբար Հայաստանի առաջին անգամ պրեմիերա Հայաստանի հեռուստատեսությամբ։ Բոլորը սպասում էինք, ֆիլմը ցուցադրվեց, դեռ կրկնվեց հաջորդ օրը, շատ մեծ հաջողություն, բայց զարմանալին ինչ էր, որ հենց հաջորդ առավոտ արդեն ֆիլմը այսօր երեկոյան ժամը 9-ին 9:30 ցուցադրվեց, առավոտյան արդեն ժամը 6-ին բնականաբար թերթերը գիշերն են տպում, այդ երբ հասցրեցին նայել, գրել հոդվածը եւ խայտարակ մի հոդված դուրս եկավ, հասկա երկու հոգի էին գրել, ես իրենց փոխարեն անհարմար եմ զգում, ես անունները չեմ տա, որովհետեւ մեկը որ շատ եմ իրան շատ հարգել, ինքը մեղք չուներ, երևի ասել են գրել է, բայց զարմանալին ինչ է, որ թերթը պետք է անպայման ստանա բաժնի վարիչը, հետո պետք է ստորագրի գլխավոր խմբագիրը,
հետո պետք է իջնի տպարան։ Տպարանում մեկը պետք է լինի ներկա, որովհետև այդ օրը հերթապահ ինքն է եւ պետք է տեսնի, թե հանգարտ տարած սխալ չկա, պետք է սիգնալնի համարում էին իրանք։ Առաջին օրինակը պետք է բերեն գլխավոր խմբագրին ստորագրի, այսինքն մի 2-3 օրվա պատմություն է։ Բայց ֆիլմը ցուցադրել եւ առավոտվա թերթում մի 10 օր առաջ առանց ֆիլմը նայելու հոդվածը պետք է լիներ։ Այսինքն դա սլակ էր ուղղված Վիլենին։ Փակեցին ոչ միայն ֆիլմը, փակեցին նաեւ այդ հիանալի երաժշտությունը, որ գրվեց ֆիլմի համար, քանի որ պոետը, որը թողեց եւ գնաց Միացյալ Նահանգներ, այն ժամանակ դա սարսափելի մի բան էր եւ այդ էր պատճառը, որ ֆիլմը արգելվեց եւ անհասկանալի պատճառներով։ Ինչ կապ ուներ նրա գնալը եւ այդ ամբողջ ֆիլմի այդ ահռելի աշխատանքը արգելվեց։ Մի խոսքով ժամանակներն էին այդպիսին։ Չնայած ունեին շատ նաեւ դրական կողմեր այդ ժամանակները։ Իսկապես ոսկեդար էր արվեստի համար, մարդիկ նվիրալներ էին, մարդիկ անմնացորդ նվիրված էին արվեստին, ես դա տեսնում էի անընդհատ ոչ միայն թատրոնում, քանի որ անընդհատ ետնաբեմում եմ եղել պապիկիս եւ տատիկիս հետ, ես դա տեսնում էի նաեւ այս ֆիլմում, թե ինչպես, ինչ նվիրումով էին նրանք մոտենում այս ամենին։ Հետագայում երբ արդեն մենք ունեցանք ազատ անկախ հանրապետություն, ֆիլմը վերադարձավ, բայց ոչ ամբողջությամբ։ Ֆիլմը ձևավորեցին, դարձավ ռևյու։ Այսինքն համերգային կտորները մնաց, երգային կտորները մնաց, մնացած 1 ժամ 30 րոպեանոց ֆիլմից մնաց կարծեմ 40 րոպե։ Ինչև է դա էլ շատ կարևոր է, որ մնաց, լավ է, որ այդ մնաց։ Բայց ի երջանկություն ինձ ասեմ, որ Վիլեն Զաքարյանը մայրօրինակը պահել է եւ ունի։ Վերջերս ցիտիկը խաբար բերեց, ես չգիտեմ, ասեց, որ ֆիլմը Վիլենը սիրով տրամադրում է Երևանի հեռուստատեսությանը, Հայաստանի Հանրապետության։ Ես շատ ուրախ եմ դրա համար, որովհետեւ ախր ափսոս էր, այդքան գործ էին արել։ Արի բաց է հոգուս դուրը, արի քեզ եմ ես փնտրում, քույրիկ խորն է իմ մարմուրը, սիրտս քեզ չի մոռանում։ Հանրայինի մեր արխիվները թվայնացվում են եւ հաղորդումները, եւ ֆիլմերը, եւ ժամանակի ընթացքում կթվայնացնենք նաեւ ով է կոտրել ձայնապնակի ամբողջական տարբերակը, որից այսօր հատվածներ դիտեցիք։ Իսկ այսօրվա համար ասեմ, որ մեր հաղորդումը այսպիսին էր։ Կտեսնվենք։